Ես այստեղ եմ, որպեսզի կանգնեմ իմ պարոն Կարապետյանի կողքին, համաձայն լինելով այն իրադարձություններին, որը հիմա կատարվում է։ Այդքան բան, ուզում ենք մի վայրկյան շուտ իրան ազատության մեջ տեսնենք, որ համաձայնեմ իր ամեն մի ասած տառին։ Ասում են սահմանադրական կարգի տապալման մեջ են նրան մեղադրում, Հայաստանի Հանրապետության ներքին կյանքին Իսկ որ խառնվել։ տասնամյակներով ինքը հայ մեր կողքն է եղել, այդ դրա մասին չենք ուզում խոսալ։ Մենք իրավաբանությունը չենք հասկանում, մենք չգիտենք այդ այն ինչ որ դուք ասում եք, մենք գիտենք մի բան, որ մենք եկել ենք մեծանուն հայի կողքը լինելու համար, մարդ, որը որ տասնամյակներով եղել է մեր երկրի անկախության, պատերազմի եւ այսինքն մեր համար սա համարժեք կա Քրքրքորյանը եթե կենդանի լիներ, իր հետ ինչ-որ բան կատարվեր, մենք կլինեինք իր կողքը։ Զուտ էս, մեծանուն հայի կողքն ենք։ Այսինքն մենք ոչ իրավաբան չենք, մենք ոչ բան, մենք զուտ եկել ենք մեր մեծանուն հայի կողքը լինելու այդքանը։ Այսինքն դուք կիսում եք իր բոլոր ասածները, որը նա երեկ եկեղեցու վերաբերյալ էր հայտնել։ Մենք անկեղծ ասած տենց ուշադիր չենք եղել։ Մեր ուշադրությունը գրավել է այն փաստը, որ մեծանուն հայը այսօր գտնվում է, կարելի ասել, անազատության մեջ։ Ու մենք եկել ենք այդ աջակցությունը հայտնենք, թե մենք այդքան շատ չենք խորացել, ամեն ինչի մեջ չենք կարդացել, որովհետև տենց ապաքաղաքականացված ենք, բայց քաղաքականության հետ ընդհանրապես կապ չունի։ Ռազմիկի ներկայությունը դա ժեստ է, նորից եմ ուզում կրկնել, մեծանուն հայի կողքին լինելը, դա մեր համար զուտ պարտականություն է։ Իսկ վերջին շրջանում եկեղեցու նկատմամբ իշխանության կողմից նմանօրինակ դրսևորումները ինչպես եք գնահատում։ Ես կարծում եմ պարոն Կարապետյանի մոտեցումը, եթե ես նրա ասածի հետ համաձայն եմ, այդ ամեն ինչ ասում է։ Ես միայն իրան եմ լսում։ Չգիտեմ, կարծում եմ այո, կարծում եմ այո, հարցը կայանում է եկեղեցու, ազգի ոչ թե ինչ-որ պրինցիպների կամ քաղաքական ինչ-որ ուղղվածությունների վրա, բացարձակ։